Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Իրանի հոգևոր առաջնորդը նախագահի պաշտոնում հաստատել է Իբրահիմ Ռայիսիին, որը հունիսին տեղի ունեցած նախագահի ընտրությանը ստացել էր ձայների մեծամասնությունը և կլինի Իրանի նոր նախագահը։ Ռայիսիի պաշտոնամուտի արարողությունը կլինի օգոստոսի 5-ին։ Ստանալով Իրանի հոգևոր առաջնորդի հաստատումը, Իրանի նոր ընտիր նախագահը նշել է, որ աշխատելու է ամերիկյան պատժամիջոցները չեղարկելու ուղղությամբ, միաժամանակ ավելացնելով, որ Իրանի ներքին տնտեսական կացությունն ու քաղաքացիների բարեկեցությունը չեն պայմանավորելու այդ պատժամիջոցների չեղարկումով։ Америка и европейские страны должны подумать о том, как они действовали в отношении плана. Америка его нарушила, а европейцы не сдержали своих обещаний. Я заявляю Соединенным Штатам, согласно плану, вы были обязаны отменить все санкции, но вы этого не сделали. Вернитесь и выполните свои обязательства. А обращаясь к европейцам, скажу, не поддавайтесь давлению и внешней политике США. Վիպալնեցի սվայ օբյեկտիվը պա պլանո դիեստվի։ Հարևան Իրանում բավականին բարդ տնտեսական կացություն է, որը զանգվածային բողոքի եւ սոցիալական ընդվզման չի վերածվում թերևս միայն գոյություն ունեցող հասարակարգի իշխանության կոշտ հակազդող միջոցների պայմաններում։ Անկամ այդ պայմաններում իհարկե առանձին քաղաքներում տեղի են ունենում մարդաշատ ակցիաներ։ Իրանի համար դա բարդ մարտահրավեր է, ինչպես նաև Հայաստանի համար, քանի որ հարևան և բարեկամ Իրանի ներքին կայունությունը Հայաստանի համար անվտանգային լայն համակարգի կարևորագույն բաղկացուցիչ է։ Միաժամանակ անկասկած է, որ տնտեսական բարդությունները Իրանի ներքին անկայունության վերածելու գործում շահագրգռված են մի շարք պետություններ, որոնց թվում են Թուրքիան և Ադրբեջանը։ Թուրքիան այս օրերին Իրանի սահմանին պատ է կառուցում, դա դիտարկելով որպես աֆղանական փախստականների մուտքը կանխարգելելու միջոց, սակայն բոլորովին բացառված չէ, որ աֆղանական առիթով Անկարան նաև փորձում է պատրաստվել Իրանում հնարավոր ապակայունացումների։ Ի վերջո, դա մտնում էր Թուրքիայի նպատակների շարքում, որոնք Անկարան հետապնդում էր Արցախի դեմ պատերազմով և Իրանի հյուսիսային սահմանին վարձկան հաբեկիչների տեղակայումով։ Իրանը անկասկած շատ լավ է պատկերացնում այդ մարտահրավերները, ինչպես նաև դրանցում Իսրայելի լատենտ դերակատարումը, այդ թվում Ադրբեջանի միջոցով։ Այս պայմաններում Իրանի համար արևմտյան պատժամիջոցների չեղարկումը լոկ տնտեսական կամ սոցիալ-տնտեսական հարց չէ, այլ ռազմաքաղաքական կարևոր նշանակության, որով ԵՒ ԱՄՆ-ի հետ քաղաքական համաձայնության և գործակցության երկխոսության ռեժիմն է լինելու Իրանի հանդեպ ռեգիոնալ հավակնությունների զսպող հիմնարար գործոնը։ Իսկ այդ երկխոսությունը բխում է նաև Հայաստանի շահից ռազմավարական իմաստով։ Հակառակ պարագայում Իրանը պետք է ընտրություն կատարի թուրք-չինական ուրվագծվող խաղի ստվերում տեղավորվելու շուրջ, ընդ որում բավականին անորոշ հեռանկարով, որովհետև Անկարայի հետ պայմանավորվածությունը Պեկինի համար ունի շատ ավելի նշանակալի քաղաքական արժեք
եւ Իրանի հետ 25-ամյա գործակցության պայմանագիրը, որը կնքվեց ամիսներ առաջ, ըստ էության դիտարկվում է այդ Թուրքիայի հետ հարաբերության ռազմավարական լայն դիտարկման շրջանակում Թեհրանի կոնվերսիայի պահպահովելու իմաստով։ Իրանի նոր նախագահը այդ տեսանկյունից բավականին լուրջ ընտրության առաջ է, որում էական նշանակություն կարող է ունենալ Հայաստանը։ Այս համատեքստում Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի Գեղարքունիքի սահմանային հատված կատարած այցը, որը տեղի ունեցել օգոստոսի 3-ին, Հայաստանի համացանցում արժանացել է մեծ ուշադրության, նկատելի ոգևորությամբ, դիտարկելով դա որպես Հայաստանի դիրքորոշման աջակցություն։ Իրականում այդ օրինակ ընկալումները քիչ աղերս ունեն առկա իրադրության և ռեգիոնալ իրավիճակի հետ, ինչը սակայն ամենևին էլ Իրանի հանդեպ անբարյաց կամ դժկամ վերաբերմունքի պատճառ կամ առիթ։ Պարզապես, ինչպես օրինակ Ֆրանսիայից եւ նույն կերպ Իրանից ու ընդհանրապես որևէ այլ կարևոր ռազմավարական գործընկեր կամ բարեկամ երկրից պետք չէ ունենալ իրացիոնալ չափազանցացված սպասումներ, միակողմանի դիրքորոշման ակնկալիքներ։ Իրանը որևէ պարագայում չի ունենա Հայաստանին միակողմանի աջակցող դիրքորոշում, անգամ քաղաքական հայտարարությունների մակարդակում, ինչպես օրինակ Ֆրանսիան։ Իրանի համար հատկապես այժմ կան լրջագույն խնդիրներ, որոնցում Թուրքիան եւ Ադրբեջանն ունենալու են էական նշանակություն։ Այդ մտածել, թե հնարավոր է դիտարկել Թեհրանի դիրքավորումը Անկարայի եւ Բաքվի հակադիր գոտում, այդ թվում Հայաստանի սահմանին, պայմանականորեն սահմանին իհարկե, քաղաքական անմտության եւ անհամարժեքություն է։ Փոխարենը քաղաքական անհրաժեշտություն է մտածել Իրանի հետ համարժեք ներդաշնակ համադրելի այլընտրանքային օրակարգ ձևավորելու մասին, որը Թեհրանի հետ հարաբերության հարցում էական մրցունակություն կհաղորդի Հայաստանին։ Այստեղ էլ թերևս հիմնարար նշանակություն ունի երկկողմ օրակարգից բացի էական աշխատանք տանել առնվազն ռեգիոնալ նշանակության օրակարգի՝ Վրաստան-Հայաստան-Իրան գծի ուղղությամբ։ Ընդ որում այդ օրակարգը պետք է կառուցել իհարկե առանց ընդգծված, այսպես ասած, թուրք-ադրբեջանականության կամ ռուս-թուրքականության, որովհետև այդ հանգամանքը Իրանի ներգրավվածության ռեժիմի տեսանկյունից լինելու է խնդրահարույց։ Պարզապես պետք է ձեռնամուխ լինել ինքնաբավ օրակարգի ձևավորմանը, զարգացմանը, առանց որևէ աշխարհաքաղաքական հակադրելիության։ Այդ իմաստով ամիսներ առաջ, ի դեպ, Հայաստանում տեղի էր ունեցել Իրան-Հայաստան-Վրաստան-Բուլղարիա-Հունաստան ձևաչափի աշխատանքային քննարկում, այդ թվում հեռավար բաղադրիչով կապված Պարսից ծոծ, Սև ծով գաղափարի հետ։ Ազդարարվեց, որ ամփոփիչ հանդիպումը տեսանելի ապագայում կլինի Բուլղարիայում։ Հետաքրքիր է, թե ինչ շարժ կա այդ ուղղությամբ եւ արդյոք իրավիճակը սպասման ռեժիմում է Իրանի նոր նախագահի պաշտոնամուտի առնչությամբ։ Հարցի գիններ եթերում։